Շնորհակալություն երաժշտության համար այսօր երեկոյան նույնպես կարող եք լսել երաժշտություն Անդել Շարլ Ազնավուր երաժշտությունը այսօր ամսի 19-ին ձմեռային առաջին աննախադեպ մշակութային իրադարձություն տեղի կունենա Երևանում Formidable Ազնավուր նախագիծը նվիրված Շարլ Ազնավուրին Երևանյան հեռանկարներ միջազգային երաժշտական 23-րդ փառատոնի շրջանակներում է այս նախագիծը տեղի ունենալու Երևանում Արամ Խաչատրյան համերգասրահում Բացառիկ նախագիծը ինչու կիմանանք հենց այս պահին մեր հյուրերի հետ զրույցի ընթացքում տաղավարում Երևանյան հեռանկարներ միջազգային երաժշտական փառատոնի տնօրեն Սոննա Հովհաննիսյանն է բարի լույս Շոուի պրոդյուսեր Ժիլ Մախսալը Բարև եւ Լուսնե Աբգարյանը թարգմանչի ով կօգնի անցկացնել զրույցը Շատ ուրախ ենք որ սկսել նման իսկապես բացառիկ իրադարձության մասին խոսելով ինչպես ստացվեց որ այս շոուն եկավ Երևան Իրականում օրերը հոկտեմբերի սկիզբն էր ընտրված, որը համընկնում էր մեր սիրելի Ազնավուրի այդպես մահվան տարելիցի հետ, բայց գիտեք հոկտեմբերից բոլոր համերգները տեղափոխվեցին եւ մենք մտածում էինք հաջորդ տարի, թե այս տարի պահել ծրագրում, հետո առիթ եղավ խոսել Ազնավուրի ընտանիքի հետ եւ իրենք էլ խոստովանեցին, որ երազել են տարիներ, որ այս ներկայացումը գա Հայաստան եւ մենք որոշեցինք, որ անկախ բոլոր դժվարություններից, որտեղ երաժիշտներն էլ իրենք 10 հոգի են եւ շատ դժվար օր գտան նորից միանալու, անել դեկտեմբերի այս օրերին։ Այս ներկայացումը հավակնում է դառնալ Շարլ Ազնավուրի երաժշտական ժառանգության, այսպես հարգանքի ամենամեծ տուրքը, եւ ինչ է լինելու, այսինքն լայվ կենթանի հնչողությամբ երաժիշտները նվագելու են։ Այո, թատերականացված երաժշտական ներկայացում է։ Մենք ճանապարհին զրուցում էինք դրա մասին եւ ավելին իմացա, քան գիտեի մինչեւ այս պահը։ Շարլ Ազնավուրի դերակատար կա, այսինքն։ Այո։ Ով է նա լինելու, շատ հետաքրքիր է, ով է այդ պատասխանատվությունը։ Ուղենք հարցը պրոդյուսերին։ Այո, իհարկե, ողջունենք եւս մեկ անգամ պարոն Մախսալային, այսօր իդեպ Եթե թույլ տաք միջև դերակատարին անցնել, այսօր խոսել ենք եւ Էդիթ Պիաֆի մասին, եւ Ազնավուրի մասին, նրանց հարաբերությունների մասին, դուք նաեւ Պիաֆի մասին մի քանի հաջողված շոուների հեղինակ եք, երևի թե այստեղից է եկել ձեր սերը նաեւ եւ հետաքրքրությունը դեպի Ազնավուրը։ Oui, en premier lieu, je suis un amoureux de la chanson française, que le monde entier nous envie. Եվ առաջին տեղում ես ուզում եմ ասել, որ ֆրանսիական շանսոնի սիրահար եմ, այն շանսոնի, որի համար մեր ամբողջ աշխարհը նախանձում է։ Voilà, donc et du coup, j'ai commencé effectivement à produire beaucoup de spectacles autour du patrimoine français, avec notamment le plus grand succès francophone, Édith Piaf. Եվ ես բազմաթիվ ուրեմն ներկայացումների պրոդյուսեր եմ եւ առաջինը ֆրանկոֆոն, հա, միջավայրում առաջին Édith Piaf-ի։ Et Charles Aznavour est venu voir le spectacle et il a adoré et je lui ai demandé humblement est-ce que je pouvais faire un spectacle sur son œuvre, sur sa carrière, il a dit oui. Եվ Ազնավուրը մի օր եկավ նայեց ներկայացումը եւ ես համեստորեն իրեն հարցրեցի թե կարող եմ մի օր էլ ձեր կյանքի եւ ձեր ստեղծագործության մասին անել նման ուրեմն սպեկտակլ, հա, ստեղծագործություն ներկայացում ինքը ասեց իհարկե։ Je continue à travailler sur Jacques Brel aussi, Gilbert Bécaud, tous les chansonniers français qui ont connu dans le monde entier, je produis 7 spectacles qui tournent dans le monde entier. Եվ Ժիլբեր Բրեկոյի, Ժակ Բրելի շուրջել եմ ներկայացումներ արել, այս ներկայացումները ամբողջ աշխարհով շրջում են։ Իսկ Շարլ Ազնավուրը հասցրեց տեսնել ներկայացումը։ Est-ce que Charles Aznavour est arrivé à regarder ce spectacle? C'est ma plus grande frustration, on en a parlé. Malheureusement, il est venu venir 2 fois voir le spectacle. Une fois, il s'est cassé le bras juste avant son décès, puis il n'a jamais pu voir le spectacle. C'est vraiment une frustration pour moi. Եվ սա իմ ամենամեծ ցավն է, որովհետև երկու անգամ չկարողացավ կան ներկայացումը նայելու, առաջի անգամ թևներ կոտրել չկարողացավ եւ երկրորդ անգամ արդեն մահացել էր։ Իսկ միասին քննարկել եք նրա կյանքի որ դրվագներն եք ներկայացնելու այս։ Est-ce que vous aviez discuté avec lui, ce que vous alliez faire dans ce spectacle justement, quels épisodes de sa vie? Եւ մեզ էլ պատմեք իհարկե որ դրվագներին եք անդրադառնում։ Non, mais quels épisodes notamment? c'est bon, c'est Charles Aznavour, c'est beaucoup de rencontres avec lui, c'est des discussions. On est allé il nous avait invités au Madison Square Garden à New York pour son dernier concert aux États-Unis. On était au premier rang et là on s'est pris la vague, notre claque Charles Aznavour. Et après on a discuté un petit peu sur le spectacle et je lui ai dit que j'allais peut-être travailler sous différents angles. Voilà, on lui a expliqué un peu le spectacle et puis
il a donné son autorisation. Եվ Ազնավուրի հետ բազում հանդիպումներ, զրույցներ ենք ունեցել, նա մեզ Նյու Յորք հրավիրեց իր համերգին եւ առաջին շարքերում էինք նստած եւ իսկապես հիացմունք էր դա մեզ համար։ Բնականաբար իր հետ մի քանի դրվագներ քննարկել ենք եւ հարցրել եմ արդյոք կարող եմ սրանք վերցնել, ինքը իր թույլտվությունը տվել է։ Դե շատ կարծում եմ խորհրդանշական է եւ կարեւոր է, որ հենց Շարլ Ազնավուրից եք ստացել թույլտվությունը անել նրա մասին ներկայացում եւ նաեւ միասին քննարկել եք, իսկ ում եք վստահել հենց Ազնավուրի կերպարը մարմնավորել։ Alors c'est très important d'avoir eu son avis, d'avoir son accord pour tel ou tel épisode, mais à qui est-ce que vous avez confié le personnage, l'interprétation de son personnage? Nous, on a l'habitude de dire comme Edith Piaf, il y a une seule Edith Piaf, un seul Charles Aznavour, un seul Jacques Brel, donc ils sont irremplaçables. Մենք ասում ենք, որ կա մեկ Ազնավուր, մեկ Էդիթ Պիաֆ, մեկ Ժակ Բրել եւ իրենք անփոխարինելի են։ Donc l'idée c'est de leur rendre le plus beau des hommages, le plus bel des hommages, mais pas forcément en les imitant. Ուրեմն այս պատվո միջոցառումների մենք պետք է նպատակ ունենանք ոչ թե իրենց ուրեմն իմիտացիա անել, նմանակել, այլ ուղղակի ներկայացնել իրենց։ Donc je travaille avec eux depuis des années avec un jeune chanteur qui s'appelle Jules Grison, qui est un amoureux de la chanson française, qui est un artiste incroyable, qui adore Charles Aznavour, puisqu'il était avec moi à New York aussi, et c'est lui qui a le rôle du spectacle. Ես մի քանի տարի շարունակ արդեն աշխատում եմ Ժուլ Գրիզոնի հետ, ով հիասքանչ մի արտիստ է, հիասքանչ երգիչ, երաժիշտ, եւ ինքն էլ մեզ հետ Նյու Յորքում էր, հա, այս Ազնավուրի հրավիրած միջոցառմանը եւ ինքն է կատարելու դերը։ Շատ լավ ու նաեւ կարծում նա շատ կուրախանար, որ այս ներկայացումը եկավ եւ հասավ նաեւ հայ հանդիսատեսին։ Այսօր երեկոյան լինելու է Երևանում, բայց վաղը նաեւ մեկնելու եք Գյումրի։ Այո։ Մենք մի ամիս առաջ այդ որոշումը ասենց սպոնտան անսպասելի կայացրեցինք Գյումրիում ենք, ես մեր մի քանի աշխատակիցների հետ եւ զգացինք, որ Գյումրին ավելի շատ կապված է Ազնավուրի հետ, քան Երևանը ինչ որտեղ։ Տեսանք Ազնավուրի շունչը այնտեղ, այդ պաշտամունքը իր հանդեպ որ կար եւ որոշեցինք խնդրել, որ երկրորդ համերգ լինի Գյումրիում, ինչին իրենք համաձայնեցին, բայց դրա դիմաց իրանք երկու գիշեր չեն քնում։ Այս լուսաբացին եկել են եւ վաղը լուսաբացին մեկնում են հենց Գյումրիից հետո։ Եվ հիշեցնենք ինչու հենց Գյումրի, որովհետեւ 88-ի երկրաշարժից հետո Շարլ Ազնավուրի նախաձեռնությամբ շատ մեծ հումանիտար օգնություն եղավ եւ հայտնի երկ, կարծում եմ գյումրեցիները այո կերջանկանան։ Մենք համարում ենք իրենց արժանի այդ նվերին այսքան տարի հետո։ Իհարկե, ու շատ ափսոս, որ ընդամենը 1 օր է նաև Երևանում, որովհետև վստահ եմ ցանկացողները շատ են, դեռ տոմսեր կարող են ձեռք բերել։ Ով չի հասցնի այսօրվա Գյումրի կգա, բայց կարծում եմ, որ կարող է նաև։ Գյումրիում կարծում եմ արդեն սպառվել են, որովհետև երևի թե հա երկու տեղն էլ շատ արագ է սպառվում իրականում։ Շատ լավ։ Խոսեցինք այս ներկայացման մասին, բայց Սոնա հետաքրքիր է նաև ինչ նորություններ կան, ինչ համերգներ են սպասվում, ինչ ներկայացումներ են սպասվում։ Այս տարի վերջին համերգն է, հաջորդ տարին կսկսենք Դենիս Մացուևի ելույթներով, որին Հայաստանում սպասել են տասնյակ տարիներ, երկու համերգ հունվարի 1-ին եւ 2-ին մենահամերգ եւ նվագախմբի հետ եւ կշարունակվի մայիսին Լեոնիդաս Կավակոս, հունիսին Աննա Սոֆի Մուտեր եւ նոյեմբերին Ռոլանդո Վիլազոն ամբողջ տարին լինելու է նախատոնական, քանի որ 24 թվականին հեռանկարները նշում է 25-ամյակը։ Քառորդ դար մենք ձեզ հյուր ենք գալիս, պատկերացրեք։ Քառորդ դար մենք ձեզ ընդունում ենք։ Այո։ Շատ հետաքրքիր է։ Սա երևանյան հեռանկարների մասին, դեռ երևի թե կարծում եմ կհասցնենք նաև տոնական տարվա մասին խոսել, վստահ եմ շատ մեծ միջոցառումներ եք նախատեսել, իսկ ինչ կպատմեք հայա փառատոնի մասին, որի նախաձեռնողը նույնպես դուք եք։ Հայան նախատեսում է ապրիլից սկսել Ագիլերայի փոփոխված օրը արդեն շուտով կհայտարարենք եւ հիմնականում բոլոր այն մեծանունները, որոնց մասին անցյալ տարի հնչում էր որպես դրական բանակցությունների ընթացք, կարծում եմ, որ 23-ին կհյուրընկալենք մեր Երևանյան բեմերում, շատ տարբեր բեմ ասելով նկատի ունենք բաց տարածքներ, Համալիրի մեծ դահլիճ եւ 23-ին զուգահեռ կսկսվի Հայայի այդ փառատոնային քաղաքի շինարարությունը, որը որ սկզբում խոսում էինք անհավանական էր թվում, բայց արդեն լրիվ ռեալ ընթացքի մեջ է եւ 24-ի բոլոր համերգները, իսկ դա շատ լուրջ արդեն անուններ են, հնարավոր է լինի Coldplay, Eminem, մենք ուղղակիորեն արդեն քննարկում ենք Հայաստան կգան, կարծում եմ մինչեւ 80-100 հազար մարդ եւ այդ գաղափարը արդեն իրեն լավագույն դրսևորումը կգտնի, կհյուրընկալի այդ մարդկանց հենց այն փառատոնային տեղում, որտեղ պիտի մնան գիշերեն, ինչի համար որ սկսվեց այդ ամբողջ խոսակցությունը եւ տեսլականը գնում է ուղիղ իրեն
իրականացման։ Իսկ կարող ենք հարցնել, թե որտեղ է նախատեսվում։ Եղվարդի մոտ։ Երևանից շատ հեռու չի, այնտեղ 200 հեկտար տարածք է, որտեղ որ սկսելու է շուտով այդ եւ կառուցապատումը եւ այդ ամբողջ կազմակերպչական աշխատանքները միջազգային շատ լուրջ էքսպերտների թիմ է անում։ Մարդիկ, որոնք ամբողջ կյանքում դրանով են զբաղվել Նյու Յորքում, Լոնդոնում, Հյուսիսային Ամերիկայում, այնտեղ լինելու ամեն ինչ շարժական, լինելու են վրաններ, լինելու են տնակներ եւ ոչ կապիտալ շինարարություն։ Եվ մենք կկարողանանք ընդունել տասնյակ հազարավոր հյուրեր արտերկրից, անուններ եք հնչեցնում, որոնց անունները լսելուց հետո միանգամից տրամադրություն է փոխում եւ միանգամից շուտ գա այդ։ Այո, հատկապես Էմինեմի անունը։ Լեովին համաձայն եմ եւ Էմինեմ եւ Coldplay։ Շնորհակալ ենք ձեզ։ Բայց այսօր երեկոյան սիրելի հեռուստադիտողներ, բաց չթողնեք ֆորմիդաբլ ազնավուր նախագիծը։ Մեզ համար փառատոնի համար, հեռանկարների համար ազնավուրը շատ պաշտելի կերպար է։ Նախ իրեն անհատական մեծ պաշտամունք ունի Ստեփան Ռոստոմյան իր հանդեպ։ Ու հետո 15 թվականին, չգիտեմ, հիշում եք թե չէ, իրեն վերջին մենահամերգը Հայաստանում մեր փառատոնը կազմակերպեց եւ իրեն հետ շփվեցինք, ճաշեցինք, փորձերի գնացինք, դա անմոռանալի օրեր են, որ մենք պահում ենք մեր սրտում եւ շատ խորհրդանշական է, որ սա պետք է հենց մենք անենք։ Համել իրեն կարոտ առնելու, իրականում իրան շատ կարոտում ենք, գուցե ինչ որտեղ էմոցիոնալ ձևով կոմպենսացվի այսօր երեկոյան այդ կարոտը իրեն հանդեպ։ Վիզուալ նյութերի եւ յուրօրինակ բեմբականացման երեկո է սպասվում Արամ Խաչատրյան համերգասրահում այսօր, իսկ վաղը արդեն Գյումրիում, այնպես որ հնարավորության դեպքում բաց չթողնեք, շնորհակալություն ենք հայտնում, merci beaucoup, շնորհակալություն ենք հայտնում իհարկե փառատոնին, որ նման նվերներ է մատուցում հայ հանդիսատեսին ու նաեւ հնարավորություն տալիս մեզ ծանոթանալ նման գիգանտների հետ, որովհետև էդի շոուները արդեն իսկ հասցրել են աշխարհով մեկ ներկայանալ, վստահ ենք մեր շանսոնիեի Շարլ Ազնավուրի մասին շոուն նույնպես աշխարհով մեկ կշրջի։ Վստահաբար այդպես էլ կլինի եւ հիշենք, որ Շարլ Ազնավուրը ոչ միայն մեծ շանսոնիեր, այլ նաեւ շատ լավ դերասան, ով նկարահանվել է մի շարք հետաքրքիր ու լեգենդար ֆիլմերում եւ մեր հաջորդ տեսանյութը կպատմի Շարլ Ազնավուր դերասանի մասին։